Առաջիկա օրվա ընթացքում հանրապետության առանձին շրջաններում սպասվում է անձրև և ամպրոպ, առանձին հատվածներում հնարավոր է կարկուտ։ Քամին հարավ-արևմտյան է 2-ից 7 մետր վարկյան արագությամբ, ամպրոպի ժամանակ հնարավոր է քամուուժ գնացում 20-ից 25 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը էապես չի փոխվի։ Շիրակում գիշերը կլինի 5 ցերեկը 19 աստիճան տաքություն, Երևանում գիշերը 13 ցերեկը 28 աստիճան տաքություն։